Ես Լորան եմ։ 2016 թվականի դեկտեմբերին ինձ մոտ ախտորոշվել է արգանդի վզիկի քաղցկեղ 2 բիփուլում։ Դժբախտաբար այն այլևս բուժելի չէ։ Ամեն առավոտ ես արթնանում եմ, շպարվում եմ եւ հագնում կեղծամս։ Ես չեմ փորձում թաքցնել, որ ունեմ քաղցկեղ։ Բայց այն անձը, ում տեսնում եմ հայլու մեջ, ես եմ, այն մարդը, որ եղել է նախքան քաղցկեղի ախտորոշումը։ Ժամանակին ես վաճառքի մենեջեր էի, ճանապարհորդել եմ ամբողջ Իռլանդիայով։ Եթե ես պատվաստված լինեի, ես չէի հայտնվի այն կարգավիճակում, ինչ այսօր եմ։ Պատվաստումը պաշտպանում է մարդու պապիլոմավիրուսի 16 շտամից, և հենց դա է դարձել իմ քաղցկեղի պատճառը։ Նրանք ստացել են իրենց հասանելիք բոլոր պատվաստումները։ Երբևիցե չէի լսել մարդու պապիլոմավիրուսի դեմ պատվաստման մասին։ Այն ներդրված չէր, երբ Լորան սովորում էր միջնակարգ դպրոցում։ Մենք շատ կուզենայինք ստացած լինենք այդ պատվաստումը, շատ կուզենայինք ունենալ այդ հնարավորությունը։ Երբ իմացա, որ ինձ մոտ ախտորոշվել է քաղցկեղ, հիշում եմ մայրիկիս հետ էի, և նա ասաց, կուզենայի, որ դա ինձ հետ պատահած լիներ, այլ ոչ քո։ Նա չէր կարող կանխել այն, ինչ պատահեց, և հենց դա էր նրան այդքան ցավեցնում։ Ավելի լավ է կանխարգել, քան բուժել, և միանշանակ ավելի լավ է կանխարգել, քան բուժել։ Դժբախտաբար Լորայի դեպքում բուժում չկա։ Յուրաքանչյուր 3 շաբաթը 1 ես գնում եմ բուժման, և հույսով, որ այն հնարավորինս երկար ժամանակ կպահի գոյացության չափերը հնարավորինս փոքր։ Բարեբախտաբար ինձ սպասարկում է ֆանտաստիկ բուժանձնակազմ։ Երբ ես իմացա իմ ախտորոշման մասին, ես որոշեցի անել ամեն ինչ ուրիշների մոտ այն կանխելու համար։ Երբեմն դուք լսում եք արգանդի վզիկի քաղցկեղի մասին, դուք չեք մտածում, որ այն կարող է պատահել ձեր դստեր կամ ընկերոջ հետ։ Ես սովորական 25-ամյա աղջիկ եմ, և դա ինձ հետ պատահեց։ Այն, ինչ ուզում եմ ասել ծնողներին, հետևյալն է. համոզվեք, որ ձեր ստացած տեղեկատվությունը հուսալի աղբյուրներից է։ Շատ կարևոր է համոզվել, որ կայքերը հուսալի են, և հարցեր առաջանալու դեպքում խորհրդակցեք համապատասխան մասնագետների հետ։ Համաձայն մեր ունեցած ողջ տեղեկատվության, պատվաստանյութն անվտանգ է, և այն կանխարգելում է շատ դժվար բուժվող քաղցկեղի տեսակ։ Հետևաբար խնդրում եմ լսել Լորայի պատմությունը, ընդունել փաստերը և պատվաստվել։ Ես օրեցօր ապրում եմ իմ կյանքը։ Ես դեռ ունեմ լավ ինքնազգացողություն։ Երբեք չեմ ցանկանա նայել հայլու մեջ և տեսնել հիվանդ աղջկա, քանի որ ներքուստ այդպիսին չեմ։ Թույլ չեմ տա, որ քաղցկեղը փոխի դա։ Քանի դեռ ինձ բախտ է վիճակվել լինել այստեղ, ես կշարունակեմ կիսվել այս հորդորով, բոլորի հետ, ով ինձ կլսի։ Մարդու պապիլոմավիրուսի պատվաստանյութն անվտանգ է և արդյունավետ։ Եվ այն քաղցկեղի կանխարգելման լավագույն միջոցն է։ Պատվաստվեք։